Բարև ձեզ, իմ սիրելի հետևորդներ։ Այսօր մենք պատրաստելու ենք ոչ ավանդական պիցցա։ Այ դրա համար մեզ պետք է մայոնեզ, երշիկ, գարող, ձու և գազար, ծորկած գազար։ Եվ վերցնում ենք մայոնեզը, բացում ենք և քսում ենք հացի վրա։ Եվ քսելուց հետո պիտի ստանանք այսպիսի պիցցա, և հետո վերցնում ենք երշիկը և կտում ենք 4 մասի։ Եվ երշիկը դնում ենք մայոնեզի վրա, պիցցայի, և հետո վերցնում ենք գարոխը և լցնում ենք մեր համով ոչ ավանդական պիցցայի վրա։ Լցնելուց հետո վերցնում ենք ճորկած գազար և լցնում ենք մեր պիցցայի վրա։ Այ այսպես։ Հետո մենք վերցնում ենք խորաման և ձու։ Ձուն լցնում ենք խորամանի մեջ և խառնում ենք։ ԵՒ ձուն խառնելուց հետո լցնում ենք շատ կամաց մեր պիցցայի վրա, որպեսզի ինքը չթափի։ Եվ այդ դրանից հետո վերցնում ենք ձեթ, շատ քիչ լցնում ենք և տարածում ենք այս սրանով։ Հետո վերցնում ենք մեր ոչ ավանդական պիցցան և շատ կամաց դնում ենք մեջը։ Եվ դրանից հետո միացնում ենք գազը և դնում ենք ամենացածրի վրա։ ԵՒ հետո թափում ենք կրիշկան։ Եվ սա կտևի 10-ից 15 րոպե։ Եվ շատ համով բան է ստացվելու, շատ համով։ Եվ այսպես շատ համով բան ենք, պիցցա ենք ստանալու, շատ համով։ Հետո պիցցան կտրում ենք 4 մասի։ Նայեք ինչ լավ է խրթխրթում։ Եվ մեջը այսպես շատ համով բան է ստացվելու։ Եվ այսօր այսքանը, կհանդիպենք մյուս չորեքշաբթի։ Բաժանորդագրվեք իմ YouTube-յան կանալին, և որ հետագա բաժ չթողեք ավելի հետաքրքիր ու համով ուտեստները։ Սաղին հաջողություն։